Bak du han med pagge kan. Մենք շարունակում ենք մեր լսումների վիագումար նիստերի շարքը, որոնք նվիրված են միասնական շտաբի հանրային վերահսկողության միասնական միջկուսակցական շտաբի աշխատանքների ներկայացմանը. Այսօր մեր երրորդ նիստն է վիագումար, որի ընթացքում մենք պետք է հաստատենք շտաբի անդամներին և քննարկենք առաջիկայում նախատեսվող աշխատանքները. Միանգամից ասեմ, որ այդ աշխատանքները ընթացքի մեջ են և դրանց լուսաբանումը այդ աշխատանքների արդյունքների հասարակությանը ներկայացնելու գործը արվելու է լսումների շրջանակներում, իսկ աշխատանքները բնականաբար չեն սահմանապակվում այդ հրապարակային մասով, պարզապես սա հանրային վերահսկողության շտաբ է, ուստի պետք է հանրության հետ կապը լինի ուղղակի և մշտական։ Դրա համար իսկ աշխատանքային մասը, շտաբի գործնական աշխատանքները պետք է աշխատանքային կարգով, առօրյական կարգով ընթանան, իսկ մոտավորապես շաբաթը մեկ պարբերականությամբ շտաբի անդամների մասնակցությամբ այս լսումների շրջանակներում կներկայացվեն շտաբի գործնեության արդյունքները, ընթացիկ արդյունքները։ Ասեմ նաև, որ այ նոր բերեցին լրագիր կետեյում ԵՄ-ում Ռուբեն Հակոբյանի հայտարարությունը այն մասին, որ շտաբի աշխատանքներին ժառանգությունը չի մասնակցում, ես հայտարարում եմ, ելնելով իմ այն զրույցիդ, որը ունեցել եմ երեկ Խաչատուր Քոքոբելյանի և Ալիկ Արզումանյանի հետ, իսկ Խաչատուր Քոքոբելյանը ժառանգության շտաբի պետն է, դուք գիտեք, որ դա Ռուբեն Հակոբյանի անձնական կարծիքն էր։ Այն ժամանակ, երբ որ նա ստորագրեց ժառանգության մասնակցության շտաբին մասնակցության մասին հայտարարությունը, դա նա լիազորված էր անել կուսակցության կողմից, ժառանգության կողմից, բայց ահա այս հայտարարությունը լրագիր ԵՄ-ում հաստատ իր անձնական տեսակետն է, որովհետև երեկ Խաչատուր Քոքոբելյանը և Ալիկ Արզումանյանը, երբ որ ես ուղղակի իրենց հարցրեցի, դուք մասնակցելու եք, որևէ խնդիր կա, իրենք ինձ ասացին, որ մասնակցելու են, այսինքն նման խոսակցություն չկա, որ իրենք հետ են կանչում իրենց ստորագրությունը, նման բան չկա, պարզապես իրենք գտնում են, որ ճիշտ կլինի, եթե անմիջապես մասնակցեն և նաև ստորագրություն դնել, չդնելը դա մի քիչ միամիտ հարցադրում է և իրենք էլ դա ընդունեցին, բայց մասնակցեն ղեկավարները, ես ասացի, որ իրենց ըստ էության առաջարկությունը հարգվել է, որովհետև անցած ժամանակաշրջանում և
Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահը եւ Հայ ազգային կոնգրեսի առաջնորդը եւ ուրեմն իսկ ինչ վերաբերում է դաշնակցության ապադաշնակցությունը մասնակցում է ուրեմն Գերագույն Մարմնի ներկայացի մակարդակով եւ նա է ստորագրել Արմեն Ռոստումյանը բայց բոլորը հայտարարել են որ իրենք լիազորել են իրենց ներկայացուցիչներին ահա հանդես գալ այդպիսի հայտարարությամբ եւ ակտիվորեն մասնակցել միասնական շտաբի աշխատանքներին որ կուսակցությունները մասնակցելու են կուսակցական շտաբները մասնակցելու են միասնական շտաբի աշխատանքներին եւ որ իրենք իրենց լիազորությունը այս հարցում համապատասխան մոտեցումը եւս մեկ անգամ հավաստում են այս ընթացքում դա եղել է ուստի ժառանգությունը կարծում եմ պետք է որ բավարարված լիներ դրանով բայց միաժամանակ ես մեր զրույցի ընթացքում ասացի արդյոք իրենք կասկածում են քանի որ այդ կասկածանքներ նախորդ նիստի ընթացքում արտահայտել էր պարոն Ռուբեն Հակոբյանը մեր չեզոքությանը քաղաքագետների միության վարչության որտեղ անկուսակցական քաղաքագետներ են չեզոքությանը իմ չեզոքությանը այս գործընթացի ուրեմն կազմակերպման հարցում ասացի ոչ չեն կասկածում յուրնիսկ չեն կասկածում այդ չեզոքությանը ասացի ինչու եք հետևում գալուս Սահակյանի օրինակին եւ անարգում մեր կազմակերպությանը չէ որ երբ դահլիճից դուրս են գալիս դա հրապարակային ուրեմն քայլ է որը ուղված է նաեւ մեր անաչառությունը կասկածի տակ դնելու եւ այդ իսկ պատճառով մեր կողմից շատ բացասաբար են գալու եւ եթե այսօր նրանք մասնակցել են այս գործընթացին այսինքն եւ ազատ դեմոկրատները մասնակցել են լսումներին եւ ժառանգությունը ըստ որում Ռաֆի Հովանիսյանի մակարդակով դա տեղադրված է YouTube-ում Խաչատուր Կոկոբելյանի ապա այսօր մենք նիստ ենք գումարում ինչու պետք է չմասնակցեն ասացին մենք մասնակցության հարցը իրենց պայմանավորված է նրանով որ մենք որպես չեզոք մոդերատորներ պրոցեսի ընդունենք այն հարցադրումը որ իրենք ցանկանային որպեսզի կլոր սեղանի շուրջ նստեն ուրեմն 4 կուսակցությունների առաջի դեմքերը եւ դրանով իսկ հավաստեն իրենց ուրեմն ծանրակշիռ վերաբերմունքը այս նախաձեռնության դրական վերաբերմունք այս նախաձեռնության եւ հավաստեն իրենց այդ նախաձեռնության լուրջ ընկալումը որտեղ գնահատականներ են ընչել որ սա իմիտացիոն է եւ այլն եւ այլն չնայած իմիտացիոն որպեսզի սա չլինի պատասխանատու են բոլոր նրանք ովքեր ստորագրել են այդ կուսակցությունները ուստի պետք է մասնակցեն եւ ամեն ինչ անեն որպեսզի սա լսվի գործնական բովանդակությամբ եւ այդպես էլ կլինի ես համոզված եմ Պատասխանը եղել է միանշանակ, որ եթե նման հավաստիք տրվի մեր կողմից, որ ահա այս աշխատանքների ընթացքում որևէ փուլում այդ առաջի դեմքերով այս նույն արդեն խորհրդանշական վայրում կհավաքվեն եւ կքննարկեն շտաբի աշխատանքների նախնական արդյունքները, իրենք կմասնակցեն։ Հիմա ես տալիս եմ այդ հավաստիքը։ Ես ասում եմ շատ պարզ։ Ուրեմն շտաբը պետք է իսկապես գործնական արդյունքներ արձանագրի այսօր ձևավորվելիք արդեն մենք անդամներին կներկայացնենք հիմա գործնական արդյունքներ արձանագրի եւ միայն դրանից հետո ես համոզված եմ որ եթե մեր ես համոզված եմ որ այդ հրավերի դեպքում երբ որ արդեն լուրջ նախադրաններ կստեղծվեն աշխատանքային կուսակցությունների ղեկավարները այո այս սեղանի շուրջ կհավաքվեն եւ նախնական գնահատական կտան արդեն կատարված աշխատանքներին իսկ այդ աշխատանքները
ծավալվում են եւ իրենց հունով ընդանում են եւ այդ իսկ եւ դա հենց նկատի ունենալով ես այսօր ներկայացնում եմ ուրեմն ես այսօր կխնդրեմ որպեսզի կուսակցությունների ներկայացուցիչները պատասխանատու ներկայացուցիչները որոնք իրենց ստորագրություններով ամրագրել են կուսակցությունների վճռականությունը այս նախաձեռնությունը ռեալ բովանդակությամբ լցնելու այս նախաձեռնությունը որդեգրելու եւ ուրեմն միասնական շտաբը իրականություն դարձնելու այստեղ հետականությամբ հանդես գան եւ ներկայացնեն շտաբի աշխատանքային կազմի ուրեմն շտաբի աշխատանքային կազմը շտաբի անդամներին որոնք պետք է մշտական եւ ուրեմն հետևողական աշխատանք ծավալեն ապահովելով շտաբի միասնական շտաբի եւ կուսակցական շտաբերի մշտական կապը շտաբերի միջև մշտական կապը ուրեմն ստանալով ինֆորմացիան կուսակցական շտաբերից եւ այդ ինֆորմացիան վերլուծելով եւ ստուգելով համադրելով առաջ տանեն շտաբի աշխատանքները այն աշխատանքները որոնց վերաբերյալ ձեզ պարբերաբար ամենաուշը շաբաթը 1 պարբերականությամբ ինֆորմացիա կտրվի այս լսումների ընթացքում ուրեմն խնդրեմ պարոն Ուսկանյան ուրեմն դուք Մարտակ Հայաստան կողմից ներկայացել Վահեն Գրիգորյանի ներկայացուցիչը մշտական շտաբում արդեն շտաբի աշխատանքների կանոնակարգը ընդունվել է մեր կողմից շտաբի իրարակի հանդիպման ընթացքում երևի թե արդեն ստագեցնի իր հանդիպման հաջողականությունը եւ նաեւ կոնկրետ իրենց արդեն աշխատանքի օրակարգը եւ աշխատանքները կսկսենք, եթե շատ բան չունեմ ասելու, ժամանակն է որ արդեն սկսենք, որովհետեւ ընդրաշավի ընթացքում էլ արդին ահազանգներ են բացօրեն իրենք մեզ հասնում, կարծում եմ, որ շտաբը արդեն սա միայն ընդրության օրի շտաբ չի, այլ մինչ այդ ինչ կատարվում է նաև դրա պետք է անդրադառնա եւ արձագանքի, այնպես որ ժամանակը առաջ անցնում է եւ հնարավորությամբ կարծում եմ որ առաջ արդեն շտաբ իր աշխատանքները պետք է սկսի։ Ուրեմն Վահեն, Վահե, եթե Վահեն, եթե Վահե, եկեք այստեղ, ես ձեզ ներկայացնեմ։ Այո։ Ազգային ժողովի պատգամավոր Բարգավաճ Հայաստան Խորհրդանական խմբակցության անդամ եւ շտաբի անդամ Բարգավաճ Հայաստան կուսակցական ընտրական շտաբի անդամ Վահե Էֆիաջան ուրեմն ես պատիվ ունեմ ներկայացնելու նրան եւ ուրեմն ցանկանում եմ որպեսզի այն աշխատանքները որոնք նախատեսված են ամենա արդյունավետ ձևով իրականացվեն եւ այն կապը որը պետք է լինի մշտական միասնական շտաբի միջև եւ Բարգավաճ Հայաստան ուսակցության ընտրական շտաբի միջև եւ որի ուրեմն սերտ այդ համագործակցությունից է մեծի մասով պայմանավորված այն որ այն տեխնիկական հնարավորությունները որոնք նախատեսվում է օգտագործել ընտրությունների վերահսկողության համար Բարգավաճ Հայաստան